Լավ էլի արա։ Սենց է թարսություն։ Бегемотик, что случилось? Զինուլը քաշում է։ Ասում է վաղը գործի չեմ կարագամ, որտեվ հիվանդացել եմ։ Լավ, ոչինչ։ Ինչը ոչինչ, Լանա։ Լիլի հովերն էլ ասում է, որ վաղը ամբողջ օրը անձրև է լինելու։ Բայց Լիլի հովեր тут при чем? Այնքանով при чем, որ եթե վաղը ամբողջ օրը անձրև գա, տաքսիները գործավոր անելու են։ Իսկ ես դիսպեչեր չունեմ։ Սաղետ Շավոնա մեղավոր։ Ես իրանից էլ հենց վարակվա։ Не поняла, ինչ վարակվար։ Անհաջողության վիրուս։ Динозаврик, успокойся. Ну-ка сядь. Садись. Садись, Зая, садись. Самсон. Ինչ հասա։ Ты понимаешь, այդ կյանքի օրենքն է։ Ձախողումներ էլ կլինեն, հիասթափություններ էլ, դժբախտություններ էլ։ Так վիճակը նորմալ է։ Այդ որտե է գրած այդ օրենքը։ Թքած ունելու նոր բարվեստ է։ Լալա, դու չգիտես, որ ես արվեստից գլող չեմ հանում։ Ես այդ արվեստ տանցից մենակ Վան Գոգոյին գիտեմ։ Фактически իրան էլ չգիտես, Սամսոն։ Գիտեմ։ Անճաշակն ես։ Ինչ է եղել, Ջուլիկ, այդքես փնփնթում։ Հին շորերս ուղարկել էի գյուղի բարեկամներին, հետ են ուղարկել։ Խի։ Ասում են անճաշակ է։ Հլենայ, այս անճաշակ է։ Իհարկե ոչ, լավ է ճաշակով է։ Ուղղակի, դու իմացի, որ ճաշակին ընկեր չկա։ Այս դեպքում ճաշակին բարեկամ չկա։ Էդ էլ քիչ չի, իրանցն են ինձ հետ ուղարկել։ Հլենայ, բասա ճաշակով, հա։ Չէ, ինքը ճաշակով, անճաշակ շորա, Ջուլիկ ջան։ Ճիշտ է։ Սարքելու եմ պոլիշոր։ Էնում ախվերնը։ Հարութն Ամերիկայի։ Փող կուզես։ Ախվեր ջան, ոնց ես։ Ես ինչ լավ բան ասիր, բաշկներդ լուս։ Լուրջ ես ասում։ Իհարկե համաձայն եմ, էդ իմ համար պատիվ է։ Սյո ախվեր ջան, դե կապով։ Ինչ ա եղել։ Հարութը տղում պսակում է։ Հայաստանում գալու են հարսնիք անեն, քավորն է ես եմ լնելու։ Ինչ։ Քավոր։ Չհասկացա, Ջուլիկ, ես քավորին խփում ես, ես քավորի վրա ռետ ուզես բարձրացնում։ Ախեք, աֆայմ։ Ինչ։ Դու չգիտես, որ քավորությունը այդ մեծ ծախս է։ Մեզ ես ինչ։ Մեջ ես գցել։ Վայ արա, ճիշտ ասում Ջուլիկս, ոչ չփայմա։ Ուղղակի որ հարսանիք բառը լսա, խորոված եկավ աշկերիս առաջ, ոտերս թուլցավ, ուղեղս անջտվեց, ես էլ ասացի հա։ Հենց հիմա զանգի հրաժարվի։ Չեմ կարա, հեռախոսի մեջ փող չկա։ Վայբերով զանգի։ Մեկը չեմ կարա, Հարութ իմ 100 տարվա ընկերն է։ Համե քավորը գիտես այդ ինչ հասկացողություն, հա։ Տուն ու տանիք է քավորը։ Հիմա ինչ, մեր տուն ու տանիքը ծախելու ես, որ ուրիշին տուն ու տանիք լինես։ Լավ էլի Ջուլիկ, միտես այդ փողը կճարենք։ Ես խաչապուրի չեմ թխելու։ Ես ինչ վախենալու երազ էր, վայ, զուգարն եմ ուզում, բայց վախենում եմ, ինչ անեմ, ոնց անեմ, լավ, մանե, հե, ճիշիկ ունեմ,
Չիշիկ ունես գնա արա, ինձ ինչի ես քնից անել։ Վախենալու երազ եմ տեսել, վախենում եմ մենակ գնամ, հետս կգաս։ Չէ։ Էս ինչ ես անում։ Բա հոտակս չեմ անելու։ Այսքան ժամանակ տակդ ես արել, հիմա որոշեցիր տակդ չանես։ Այսօրվանից ամեն ինչ իմ մոտ փոխվում է։ Ոնց որ միայնակ մայր լինեմ։ Սամսոնիչին տվել են ինձ, իրանք քաշվել են մի կողմ։ Ես եմ մեծացնում։ Լավ արի, կտանեմ քեզ զուգարան։ Արագացրա, մտի։ Խնդրում եմ, թող բաց մնա էլի։ Լավ։ Սամսոնի ճետ ինչ երկար ես անում։ Չիշիկ ես անում, թե զուգարանն ես ջրում։ Հեսա մի վարքյան։ Սամսոնի ճետ ինչ պաուզաներով ես անում։ Մի անգամից արա գնանք։ Սամսոնի ճանենց հավեսով արեցիր, ես էլ ուզեցի մտնեմ։ Լավ էլի մանե, դու մի մտի, մենակ վախենում եմ։ Ոչինչ։ Գոնե դուռը բաց մնա էլի։ Խնդրում եմ մանե քուրիկ արագացրա։ Ինչ լավ է եկար մանե քուրիկ։ Արի բարձրանանք սենյակ։ Թող։ Չէ։ Գնացինք։ Ալո, հոպար ջան, այս 2 րոպեից հասնում է, սպիտակ նիվա է։ Հələ մնա գծի մեջ, Samsung Plus taxi service, որտեղ ապեք, հասկացա, գրանցեցի քույրիկ ջան, հա, լավ, հələ մի վարքան, ալո, ուր ես այդ տղա, մարդիկերը քեզ է սպասում, արագացրա, հələ մնա գծի մեջ, սպասինը, ալո, ոնց թե կասկադի տեղը չեմ գտնում, արա դու ուր տցես, լավ, հələ մի վարքան գծի մեջ մնա, ալո, հա հոպար ջան, մոտենում է, մունա չգաս վեր ես, Սարա, կարող է ես մոտենամ քեզ ուժը, Բարև ձեզ։ Բարև, Սա Samsung Plus տաքսի ծառայությունն է, ճիշտ եմ եկել։ ճիշտ ես եկել, բայց սխալ ես ասում, էսի տաքսի սերվիզ է, ոչ թե ծառայություն, ասա, Կինս ձեր մեքենաներից մեկի մեջ իր է մոռացել։ հեսա մեր մոռացված իրերի արկղի մեջ նայեմ ասը, ասա աղբերս ինչ ես մոռացել, Ես չէ, կինս, հեռախոս։ որ մեկն աստուց, Սա, դե ուրեմն պարոլը հավաքի, որ ապացուցես, որ քորն է, իմը չէ, կնոջինս։ հասկացանք, դու հավաքի, Խնդրեմ։ Всё, ապացուցեցիր, Մեկ էլ ներքնած գեստով տոպրակ է մոռացել։
Բայց պետք է ապացուցես որ քոնն է։ Իմը չէ, կնոջինս։ Կապ չունի, պետք է ապացուցես։ Բայց ո՞նց։ Ես իմ ախպեր, խոսքի այս բանով, ասենք ներքնազգեստով կնկատ նկարներից ցույց տու։ Բայց դա չի լինի։ Դու գիտես, ուրեմն կմնա ինձ։ Բայց ես որտեղից իր այդ ներքնազգեստով նկարներից գտնեմ։ Հեռախոսի մեջ նայ, հաստատ կունենա։ Խնդրեմ։ Ուֆ, Յա, ոտս խփեցի սեղանին, ուֆ։ Չէ, հաստատ էսի ձեն ախպեր ջան։ Մի հատ էսա լիվչիկներ նաև տենամ քոննա թե չէ ու տամ։ Հա, ախպեր ջան, էս էլ հաստատ քոննա։ իմը չէ, կնոջինս։ Բարև ձեզ։ Բարև, Մանեկ հորիկ։ Դուք ով եք։ Ինքին պահապան հրեշտակն է։ Հրեշտակ ջան, որ խնդրեմ Զուզուից դինո գազային ըմպելիքը կտաս։ Ինչ անում հրեշտակը ստեղ։ Ինձ պաշտպանում է չար հրեշներից ու գիշերները տանում է զուգարան։ Բա ինչի հրեշտակը չի պատասխանում։ Ինչ պատասխանի։ Դու մեկա հրեշտակների լեզուն չես հասկանա։ Իրականում ինքը հրեշտակ չի։ Թատրոնի դերասան Ռուդոլֆ Արիստակեսյանն է։ Դե գիտեք, թատրոնում ինչ ցածր աշխատավարձ են տալիս, դրա համար էլ համաձայնվել է կողքից հրեշտակ աշխատի։ Մի կողմից լավ է, էլ ինձ քնից չի հանի, բայց մյուս կողմից էլ ամբողջ օրը մեր սենյակում է լինելու էս հրեշտակի թևերով ձյաձյա։ Ալո, խճար ջան, բարև, ոնց ես, ախպեր ջան։ Նորմալ։ Այ ախպեր, ես քեզ միշտ հիշում եմ։ Չէ, բան չեղե, պրոստը զանգեցի ասի տնամ ոնց հանգերս։ Կարես փող տաս մարդկով։ Ալո, ալո, ալո։ Նայ որ անջտեց արա։ Ես իմ պարկատետերն է։ Սրա մեջ գրած են այն մարդկանց համարները, ումից պարկ են վեկալել ու չեմ տվել։ Ու մեկ էլ սրա մեջ գրած են այն մարդկանց համարները, ումից կարան վեկալեմ ու չտամ։ Այ խառնել էի, խչոյից արդեն վեկալել էի։ Շավո, պարտքատետրդ հանել ես։ Ուրիշ տարբերակ չկա ջունիկ։ Իսկ գիտես քավորության համար քեզ ինչքան փող է պետք։ Չէ։ Բա հաշվի նոր ուզի։ Արի իրար հետ հաշվենք։ Հաշվենք։ Հարսին տնից հանելու ժամանակ դանակով փոքր աղբորը պիտի փող տաս, որ թողնի քրոջը տնից հանես։ Ինչքան պետք տամ, 1000 դրամ լավ է։ Քիչ է։ 2000։ Քիչ է։ 5000։ Քիչ է։ 10000 դրամ։ Քիչ է։ Ջոլիկ չհասկացա դու իմ կողմից ես թե լակոտի։ 20000-ը նորմալ է։ Լավ, ասենք տվեցի, հետո։ Եկեղեցում տեր հորը պիտի փող տաս։ Ինչքան։ Ինչքան պատիվդ ներում է։ Այդ չտվեցինք, հետո։ Չեղավ Շավո։ Ես չեմ ուզում տեր հոր հետ թարսվենք։ Լավ։ Տեր հոր մինիմալ ինչքան է։ 25000։ 25000։ Սաղ այդ բենզինի գների պատճառով է։ Բենզինը ինչ կապ ունի։ Տեսել ես ինչ ջպեր են քշում։ Բա դու գիտեիր այդ սուրբ ջրով են քշում։ Լավ, հետո։ Խորոված բերողին մի 20000։ Հետո։
Հարսի բարի ժամանակ հարսին պիտի 50,000 փող տաս։ Պրիվատա ինչա 50,000։ Լիքը մարդ կա էլի նայող, թոմիկ չէ իրան կծպեն։ Երաժիշտներին մարդա 10,000, մի 6 հոգի կլինեն, իրար հետ արեց 60,000։ Հետո։ Դե հարսու փեսային էլ քավորի թանկ նվերը։ Վայ արա, ես ես հարսանիքի։ Անեց ես զարմանում ոնց որ հարսանիք ոչ տեսել ես, ոչ լսել ես։ Կողքից որ նայում ես հեշտ է թվում։ Դե ինձ էլ նոր շոր։ Ինչ նոր շոր։ Այդ մարդիկ քեզ առաջի անգամ են տենալու։ Ինչ է հակնես նորա։ Այդ մարդիկ կարող է ինձ առաջին անգամ են տեսնում, բայց տեսնում են, չէ՞ որ շորի վրայի ծակը հին է։ Լավ դու ինձ ընդհանուր թիվ ասա, ինչքան եղավ։ 350,000։ Ոյ քո արա, ո՞նց է այդքան փող ճարելու։ Լսի, բանկերը քավորական վարկեր չեն տրամադրում։ Իհարկե ոչ։ Դիմում են բոլոր բանկերին։ Այդ ինչ լոգիկա է, որ ուսանողական վարկ կա, բայց քավորական վարկ չկա։ Խնդրում եմ նա ձեր վարկերի տրամադրման քաղաքականությունը վերանայեք։ Հələ սպասի տրամ էլ ինչ է մոռացել։ Այս ինչ է։ Այս ինչ ակնոցներ է։ Այս ինչ բարի կարա։ Ալո, հալ էրնիկ ասա, ոնց թե բենզինը սապրծե, որդ ես, ամովյան, հնձի չի է դա կրկրում, բրտելով բեր հասրը երևան, մեկ էլ դադակ չբրտես, ճամպին ապեման կլենդ կվե գալես, լավ, դավայ ստուց, Здрасте. Диспетчер Динуля Дукек. Честно говоря, между нами, девочками, езды забыли Геша и Պատկերացնում։ Ուրա Սամսոնը ես իրան կոֆե եմ վերել։ Լանա ես եմ, Սամսոնը։ Боже, Սոնիկ, բա ինչի՞ց պրոստիտուտկայի տեսք ընդունել։ Էջ ես մոլորված իրեն էի փորփրում, հլը քեզ տես բան պեք, հա։ Ничего интересного. За քո համար կոֆե եմ վերել, որ երկուսով խմենք։ Համովա։ Շատ։ Ես Լանային լավ գիտեմ, եկելա փող ուզելու, ուղղակի հերվից է գալի, սկզբից կոֆեն է, հետո մասաժ է լինելու։ Ռիբկա ուզում ես քեզ մասաժ անեմ, հոգնած կլինես։ Հետո կոծիկով սկսվող կոմպլիմենտ անելու։ Котик, а я смотрю на тебя, потрясающе выглядишь сегодня։ Հետո ասելու է կյանքս գնում եմ գեղեցկության սրա, ինձ փող կտաս։ Ладно, ես գնամ քեզ չխանգարեմ։ Հələ մի վարգյան, Լանա, դու ինձ բան չունես ասելու։ Нет։ Ոնց նետ։ Չուզում փող ուզես գեղեցկության սրայի համար։ Չէ։ Ստե մի բան են չի։
Շարից փորձանքից հեռու, ավելի լավ է նավսակի փողատամ գնա։ Լանա, ես փողով եկալ, գնաս գեղեցկության սրա։ Ладно, բայց ես չեմ քեզանից ուզել ես փողը, хорошо? Սա կոչվում է տարիների դրեսիրովկա։ Գնացի։ Ալո, բարոր Վարդան ջան, իշկա ոնց եք այդ Ֆրանսիաներում։ Պարզա, զանգել եմ բադլուր ասեմ։ Ջուլիկս էլ չկա Վարդան։ Ինչ։ Ավտոյի տակ անգել։ Հիմար ես դու։ Հանգստացի Ջուլիկ էլ ուրիշ ձեր չկա փող ճարելու, սաղ են զանգել եմ։ Վարդան ջան, գիտեմ չես կարակաս ասեցի զանգեմ սիրտս դատարկեմ։ Չէ, բան պետք չի աղբեր ջան, չէ։ Լավ եթե ուզում ես կարաս դագաղի փող ուղարկես։ Ջուլիկը սիրուն չի ապրել, բայց գոնե սիրուն թաղենք։ Իսկան $1000։ Լավ Վարդան ջան, լավ։ Դու չես կարակաս գոնե փողերդ գա։ Ահա, կավորության փողերը կպավ։ Շավո, գժվել ես, բա որ գա Հայաստան մեզ հյուր։ Արխան չի գա, Ինտերպոլ անգած Իրան եմ անգալի։ Այ տղա, դու հենց նոր ինձ ողջ հանձնեցիր հողին։ Հարութը Ամերիկայի։ Էնում ապակա սանիկների պապանա զանգել։ Ինչ եմ ուրախ, ոնց, վախի ուրախ չլեմ, տակուտ ենք պսակում, Հարութ ջան։ Ինչը։ Հարութ ջան, մերսի աղբեր ջան։ Չէ, բան պետք չի։ Լավ եթե դու շատ ես ուզում ուղարկի, հա, Հարութ ջան, ոնց էի մոռացա, որ Ֆրանսիայի Վարդանը ու Ամերիկայի Հարութը իրար հալալ ընկերներ են։ Ինչ ա եղել։ Հարսանիքը ատմեն արեց։ Ինչի։ Ոնց ինչի, հետը մեղել ես։ Այդ նշանակում է, որ Ֆրանսիայի Վարդանի ուղարկած դագաղի փողը մեզ ա մնում։ Ասեմ ավելի, Հարութը քելեխիտ ու կատաֆալկի փողն ա ուղարկում։ Ժան, կարաս մյուս ամիսը դու մերնես։ Ժան, մերի։ Պահապան հրեշտակ, Ռուդոլֆ դյադյա, գնանք զուգարան, շիշիկ ունեմ։ Շավոն ենքան ասես Ջուլիկը մերելա, աչքիս Գաբրիել հրեշտակը եկել է հետևիցս։